Հայաստանի արտաքին պարտքը Փաշինյանի կառավարման տարիներին կրկնապատկվել է։ Երբ հարցնում են ինչ եք արել այդ 8 միլիարդ դոլարն, ասում է զենք եմ գնել, հավատում եք։ Ես չեմ հավատում, ոչ մի բանին էլ չեմ հավատում։ Ոչ մի բանին էլ չեմ հավատում։ Առաջերտին այդ իրանց զենքերը թող իրանց պահեն։ Եթե այսօր մենք սուվերեն տարածքներ ենք զիջում, ինչ զենքի մասին է խոսքը։ Ես իմ գնացել են երկու հատ ժեշտ ու երկաթ են բերել, ներկել են Էկուսբդի հրապարակով հանեն ցույց տան, խաբեն նորից ժողովրդին, ասեն էսա 8 միլիարդ պարկի դիմաց էս են գնե, բայց 8 միլիարդ էս պարկը որ հավաքել ես, եկուց հետո այդ պարկերը փակելու։ Յուրաքանչյուր ընտանիքի վրա այդ պարկը դրած է, պետքա փակի։ Հիմա ոնց է փակելու, էդ էլ թող ժողովուրդը մտածի ոնց է փակելու։ Եթե այս մարդը վերընտրվավ, ասել եմ, այս երկրի վերջի տապանաքարը դնելու են։ Հայաստան աշխարհ չի լինելու։ Հա, դրա համար ամսի 28-ին Պապիկյանը ասաց, այսքան վաղ որ գաղտնի ենք արել, ուզում ենք ժողովրդի ցուցադրենք, թե ինչ ենք արել։ Ձեր ուղեղը ցուցադրել եք, արդեն մենք տեսել ենք։ Էդ պետք չի ոչ մի բան ցուցադրել։ Ձեր արած այսպես 7-8 տարվա մեջ լավ տեսանք դուք ինչի եք ընդունակ։ Սուս փուս արեք ձեր ապուրը հավաքեք գնացեք էլի։ Սուս փուս առանց արուն թափելու, առանց երկիրը նորից մնդռելու։ Նկատեցեք, որ վարչապետ Փաշինյանը գերտա կբանակցի Ալիևին հետ։ Ալիևը գսե, որ Հայաստանի այդքան զենք ինչու պետք է, այդ զենքին պետք է ձերբազատվի։ Դատելով իշխանությունների գործողություններից, այս 8 միլիարդի զենք գնելուն հավատում եք։ Ես չեմ հավատում, ոչ։ 6,5 միլիարդով ընդունեց Սերժից Նիկոլը, դարձավ այսօր 14 միլիոն, եթե միլիարդ, ներողություն, 14 միլիարդի հասավ։ Ասում են զենք են գնել։ Ինչ զենք, որտեղ, երբ, ով, ումից, ես չգիտեմ, տեղյակ չեմ։ Գաղափար չունեմ, չեմ հավատում։ Մարդիկ պիտի տեսնեն իրենց կենցաղի վրա, երկրի զարգացման վրա, եթե 8 տարվա մեջ 8 միլիարդ ավելացել է, ոչ մի գործարան չի ստեղծվել, կառուցվել, ոչ մի ճանապարհ նորմալ, այդ ասֆալտ, ասֆալտ դրանք մոռանանք, ոչ մի կամուրջ, ոչ մի, չգիտեմ, ջրավազաններ չի կառուցվել, աղետի գոտի ունենք, դեռևս մարդիկ մինչև հիմա տնակների մեջ են ապրում, ոչ մի տուն չի կառուցվել։ 8 միլիարդ ես միանշանակ մտածում եմ կամ տվացվել է չաշխատավարձեր եւ չվաստակած պարգևավճարներ եւ ուղևորություններ, չմոռանանք, տարվա 12 ամսից 11.5 ամիսը որոշակի մարդիկ կան ինքնաթիռների մեջ են անցկացնում։ Պատերազմ գնում է ոչ թե միայն զենքով, այլ նաև խելքով։ Անլուրջ եմ վերաբերում, որովհետև ես մինչև այսօր չեմ, ինչ զենք են գնել, հետաքրքիր։ Ես որ ծառայել եմ 98-ից 2000 թվականներին, այդ վաղ որ ասում են մենք զենք չունենք, զենք չունենք, խաբում են։ Ես անձամբ ծառայել եմ 5-րդ բրիգադում, եղել եմ զորավար Մանվել Գրիգորյանի զինվորը։ Ես իմ տեսած սպառազինությունը ինչ որ եղել է, ասենք, Հորադիսում, հա, Ջրականում բոլոր այդ Գորիսի առաջ բանակային կորպուսի, այդ մեր ունեցած ռեսուրսը մենակ այդտեղ մենք հասնեինք Բաքու։ Լիարժեք վստահեցնում եմ ձեզ, դա իմ աչքի տեսածն է։ Բայց այսօր ինձ որ ասում է բանը մենք զենք չենք ունեցել, դա ասենք միտեղ արդեն սպարապետի անունն էլ ենք էլի դնում կասկածի տակ։ Այդ մարդը իր ունեցած վերջի գելենվագենը ծախս տանկ առավ։ Ինքը իր ունեցած ամեն ինչը, ռեսուրսը բոլորը ներդրեց բանակաշինության, ազգի անվտանգության համար։ Այսօր նման բան ասելը հարիր չի։ Պատիվ չի բերում նրան, ով այսքան բան արեց, հիմա խաղաղությամբ ննջում է հանուն իր ազգի։ Դե կտեսնենք, ավելի լավ է մենք անգամ տեսնես, քան թե 7 անգամ լսես։ Ճիշտն ասած, եթե մենք ունենք այդ զենքը, այդ դեպքում ինչի մեր սահմանները պաշտպանված չեն։ Այդ դեպքում ինչի է Ադրբեջանը նստած Իշխանասարում եւ Ջերմուկի սարում։ Զենք առել, բա ինչ արել։ Ուր առած զենքեր են, սամոլյոտներ, այնքան զենք առել, որ տեղ չկա էլ զենքի։ Զենք ունեցողը այդքան վախկոտ կլինի, խալխի կոշիկ կլիզի, հա։ Նաբարոտ, դրա հակառակն է, քանզի որ այդ փողերը մխսել են, չի կարա այն զենքերը գնի, գնաց։ Ինքնաթիռներ բերավ, սամոլյոտներ բերավ։ Ռակետաները վրան չէ, ուղղակի բերել ես, ինչ անենք։ Այն բանի ասած, պետք է թռիչքներ կատարենք, ինչ հենց առանց որ եթե մի կրակոցի սուտ է։ Չմոռանան, որ Ղարաբաղում, Արցախում թողեցին այնքան յուղը վրեն, այդքան մեր զինզնամթերքն տվին այն սիրուն Ալիևին, այդ իր եղբոր։ Ինչու՞։ Դե որովհետև տեսանք էլի։ Տեսանք։ Պատերազմը ամեն ինչ ապացուցեց, ցույց տվեց, եթե զենք ունենար, հաստատ Արցախը հենց նենց չէր նվիրվի։ Իհարկե որ ոչ։ Ինչու՞։ որտեւ զենք ունեցած քաղաքացին 2020 թվականին, 21 թվականին, 22 եւ 23 թվականներին պատերազմներին տանուլ չէր տա եւ չէր կորցնի Արցախը։ Ոչ։ Եթե զենքը վատը, եթե գնել էին, то պատերազմը վատը գործողությանը հանեին, զենքը հանեին։ Ինչ որ պետք է, ոչ թե այդքան երեխուն գլուխ ուտեին։ Որ զենք առել են, դրել են տանը, ումա պետք է։